Քրոնիկական բալանոպոստիտի հարցը մեր երկրում շատ է հանդիպում։ Ես խոսել եմ հանդիպման բարձր հաճախականության առանձնահատկությունների մասին։ Մի երկիր, որտեղ մեր մոտ գիտեք ընդունված չի թլպատման երևույթը, եւ մենք գիտեք չենք կարող գրականության տվյալների հետ վիճել, այդ տվյալները բազմաթիվ են, եւ այդ տվյալները փաստում են, որ այն երկրները, որտեղ այս կամ այն օրենքներից ելնելով, կրոնական ավանդույթներից ելնելով իրականացվում է թլպատման միջամտությունը, ապա այդ երկրներում տղամարդկանց մոտ արդեն հասուն տարիքում իջնում է հավանականությունը տարատեսակ հիվանդությունների հանդիպման, հաճախականությունն է իջնում իդեմս մաշկային սնկային հիվանդությունների, քրոնիկական բալանոպոստիտի, մարդու պապիլոմա վիրուսը եւ տարբեր տեսակի այդտենց հիվանդությունների հավանականությունը բավականին իջնում է։ Բայց ես չեմ ուզում, որ մենք սա ընդունենք այն կոնտեքստով, որ եկեք բոլոր մարդկանց, ովքեր ունեն քրոնիկական բալանոպոստիտի խնդիր, թլպատենք, մեկ էլ կողքից կարծիք հնչի, ասի, այդ քիչ է սա հայ ազգին սարքիկ մուսուլման թլպատելով, որտեվ ես այդ կարծիքը հաճախ եմ լսել եւ կոլեգաներիցս, ցավոք սրտի կոլեգաներիցս եմ լսում, եւ ընկերներից, բարեկամներից ոչինչ, ծանոթներից, մարդիկ, ովքեր կապ չունեն բժշկության հետ, բայց դե բժիշկ կոլեգանից մի քիչ կարծիք լսել իհարկե իմ համար տարօրինակ էր եւ անհասկանալի։ Ես ինչի համար եմ սա շեշտում, որտեվ իմ մասնագիտության շրջանակներում ես շատ եւ շատ հաճախ հանդիպում եմ քրոնիկական բալանոպոստիտի խնդիր ունեցող տղամարդկանց մոտ եւ պետք է փաստեմ, որ եթե իսկապես դեպքը քրոնիկական է, բազմաթիվ անգամ բուժումներից հետո կրկնվում է, չնայած իմ կարծիքով բազմաթիվ անգամ պետք չի բուժել մարդուն, բայց այնուամենայնիվ դե բուժումից հետո չի անցնում խնդիրը, բայց բուժումը իրականացված է գրագետ, ճիշտ քայլերով, համապատասխան անալիզներն արված են, բոլոր հետազոտություններն արված են, մարդը եւ ամենակարևորը բալանոպոստիտի դեպքում ես միշտ ասել եմ, բժիշկ, պացիենտ վստահությունը հանկարծ պացիենտն չստացվի բժշկից ինչ-որ բաներ է պահում, իր ասեռական կյանքում առանձնահատկություններ կա, պահում է, հետո, չգիտեմ, վիրահատությունից հետո էլ չի անցնում խնդիրը, դրա համար էդ էլ է շատ կարևոր, բայց դե ամեն դեպքում, իսկապես եթե դիագնոզը կա քրոնիկական բալանոպոստիտ, ապա այո, շատ արդյունավետ բուժման տարբերակ կարող է համարվել թլպատումը։